ցանկացու որ ես գնացի Արցախ ու հետ եկա։ Ես հասկացա, Տոմայի մաման Արցախում է, գիտեք բոլորս ինչ է կատարվում այնտեղ, որ պատկերացնեմ ինչ ականջով է Տոման լսել այս ամեն ինչը։ Ապրես, մերսի քեզ այս փոքրիկ ճամփորդության համար, որ ես գնացի հետ եկա, ուզում եմ մամայիս ասեմ, որ այս ճանապարհն եմ քեզ հիգալում։